Այդ վաղուց էր, երբ Նիկոլ Փաշինյանը դեպի ժողովուրդն էր գնում իր հեռախոսով ու Facebook-յան լայվի կոճակը միացրած։ Հիմա ուրիշ ժամանակներ են, ուրիշ բարքեր։ Վարչապետը հիմա մարզերում պտտվում է միայն անձնական օպերատորներով եւ լուսանկարիչներով։ Հետո Փաշինյանին աղոհացով դիմավորելու, նրան սեր խոստովանելու մոնտաժված կադրերն են միայն հասանելի դառնում հանրությանը։ Եվ խոնարհվում եմ բոլորի տարած։ Շնորհակալ եմ ձեզ։ Որևէ բան չի կարող թաքցնել, հատկապես այսօրվա լրատվամիջոցների պայմաններում։ Քայլական Արմեն Խաչատրյանը, որը շաբաթ ուղեկցում էր Փաշինյանին Վայոցձորում, այս միջադեպի մասին գիտի։ Պատերազմում զոհվածի հարազատը թույլ չի տվել Փաշինյանին ծաղիկներ դնել Շիրիմի վրա, ասել, որ դրա իրավունքն ունի։ Այդ դեպքը եզակի է եղել, և եզակի եղել, ինչը և լուսաբանվել է, այսինքն այդ դեպքը անողը նաև ճանաչել է այն մասին, որպեսզի դա լուսաբանվի և ինչ-որ մեկին բերել անպայման նկարել, որպեսզի այդ ամենը տարածվի։ Ըստ իշխանական պատգամավորի տրամաբանության, Արենի համայնքի ավականու անդամ Անուշ Ավանավետիսյանը հավանաբար չէր մտածել առանձին տեսախցիկով նկարահանել Փաշինյանի հետ իր հանդիպումը, հետո կադրերում էլ փնտրել ու չի գտել զրույցի ամենասուր հատվածները։ Հետո ստիպված Նյուզ.AM-ին Արենիի բնակիչը գաղտնազերծել է զրույցի բովանդակությունը։ Փաշինյանին ասել է, մարզում նրա նշանակած կադրերը կոռումպացված են։ Պատշաճ պատասխան չի ստացել, իսկ հույս ուներ, որ իր ասածը անհետևանք չի մնա։ Փաշինյանի հետ մարզերում քայլողները վստահեցնում են, իրենք ոչ թե քարոզ արշավի են գնում, այլ մարդկանց հոգսերին են անձամբ ծանոթանում։ Միշտ էլ հանդիպումներ եղել են բնակչության հետ, միշտ տարբեր ֆորմատներով։ Հայաստանի վարչապետը մարզեր է գնում նոր խոստումներով, իսկ նրան սուտ խոսելու համար մեղադրում են անգամ նախկին թիմակիցները։ ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանի խոսքով ազգային անվտանգության հարց է, երբ երկրի ղեկավարը ստում է։ Ինչ է այդ, հատկապես երբ հայտարարում է, թե առաջին նախագահը 2018 թվականի հուլիսին իրեն ասել է, հողերը արդեն պետք է տաս։ Այս մասին Փաշինյանը ապրիլի 14-ին էր խորհրդարանում հայտարարել։ Ցավով պետք է արձանագրեմ, որ Հայաստանի ղեկավարը ստախոս է։ Իսկ խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները որոշել են այլևս չանդրադառնալ Փաշինյանի հայտարարություններին։ Որ Նիկոլ Փաշինյանը իր ադեկվատությունը արդեն վաղուց կորցրել է, ու չեմ ուզում մեկնաբանել, շնորհակալ եմ։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։